Անդիմությունը տեղի տվեց իշխանական քմահաճություններին, Արթուր Ղազինյանն ԱԺ պաշտպանության և անվտանգության հանձնաժողովից տեղափոխվել է պետաիրավական հանձնաժողով։ Նրա փոխարեն Հայաստան Դաշինքը հանձնաժողով է գործուղել Սյունիքից ընտրված Աննա Գրիգորյանին, որը մինչ այդ Արտաքին հարաբերությունների հանձնաժողովում էր։ Ղազինյանի տեղափոխության պայմանավորված Ագնեսա Խամոյանին էլ աքսորել են Եվրոինտեգրման հանձնաժողով, որն ԱԺ ամենապարազիտ հանձնաժողովներից է, գրեթե նիստեր չեն անում։ Հիշեցնենք, որ Ղազինյանին ԿՊ-ն այդպես էլ չընտրեց հանձնաժողովի փոխնախագահ, անգամ օրենք փոխեցին, որ արտադրեն այլ թեկնածու առաջադրել։ Հայաստան Դաշինքից վստահեցնում են, որ փոխնախագահի պաշտոնի համար չի այս ռոտացիան, ավելին ասում են, որ այդ պաշտոնին այլ թեկնածու չեն առաջադրելու։ ԿՊ-ն էլ որոշում ունի չօգտվել օրենքի հնարավորությունից փոխնախագահի պաշտոնը զավթելու համար, և հատուկ որոշում են ընդունել, որ Անդրանիկ Քոչարյանի բացակայության պարագայում նիստերը վարելու է հանձնաժողովի անդամ Արմեն Խաչատրյանը։